Abende, alle schon berechnet sind und genau das wird. Nishwas Mehadramdiri Hinkum Dirbele, Samir Dabrani, Aram Yilvanadan Kuchelani, David Harisunyani, Jura Zazaryani Kusunyani, Vatanda Gurshabriyani, Aram Akutani, Hamid Kutiyani, Vajjara Kutiyani Kusunyani, Yerevan Apatsus Canachivas, Havra Kitsun Yerivani Kutiyani, Yerevan Apatsus Canachivas, Jura Zazaryani Kutiyani Kusunyani, Yerevan Apatsus Canachivas, Jura Zazaryani Kutiyani Kusunyani, Yerevan Apatsus Ոստիկանության ընդհանուր ազգային ընդհանուրական գյուղերի կողմից ստացված 2016 թվականի հունվարի 27-ին, փետրվարի 2-ին, մարտի 18-ին, ապրիլի 3-ին ընդհանուրները, կենտրոնական բանկի 2017 թվականի հունիսի 18-ի գործունեությունը, դատապաստակ խտաբանական փոփոխության եզրակորդությունը. Այս դեպքում հաջորդ դրական ես նույնպես գտնում եմ, ինչպես Սամուել Բաբանին, այնպես էլ կան և անդամ քոչելանների առաջարկված հնարավորությունները անում։ Քրեական օրենսգրքի 197 հոդվածի առաջին մասը քրեական պատասխանատվությունը սահմանի դեպքում անձավոր ճանապարհով ստացված դուքի փոխարկումը, կոնվերտացումը կամ փոխանցումը, եթե հայտնի է, որ այդ դուքը ստացվել է հանձնաժողովի գործունեության արդյունքում, որը նպատակ է ունեցել քարտեզել կամ խեղաթյուրել այդ դուքի հանձնաժողովի ծախումը կամ օժանդակել որևէ անձի, որպեսզի նա կուսակցի կատարած առաջարկի համար պատասխանատվությունից, կամ դուքի իրական բնույթը ծախման աղբյուրը կրկնելու առաջ դրաշարժը, միավորները կամ պատկանելությունը թաքցնելու կամ խեղաթյուրելը, եթե հայտնի է, որ այդ գույքը ստացել է հանցավոր գործունեության արդյունքում, կամ այդ գույքը ձեռք բերել է կամ տիրապետել է կամ օգտագործել է կամ հնարինել է, եթե այդ գույքի ստացման պահին հայտնի է, որ այն ստացվել է հանցավոր գործունեության արդյունքում. Այսինքն բոլոր դեպքերում շեշտը դրվում է այն բանի վրա, որ պետք է հստակ դիմավորել այս հանցակազմը հավաստելու համար, որ գույքը հաստատապես ստացվել է հանցավոր ճանապարհով, և դրանից հետո միայն, որ նման գործողություններ կատարող անձին հաստատապես տեղյակ են, թե ինչ ճանապարհով այն ստացվում։ Քրեական օրենսգրքի 197 հոդվածի 5-րդ մասի համաձայն, սույն հոդվածի իմաստով հանցավոր ճանապարհով ստացված գույքի հանդիսանում ցանկացած գույքը ներառյալ դրամական միջոցները, արժեքները և գույքային իրավունքները, ինչպես նաև հրավիճակային կառավարելու նախատեսված դեպքերում քաղաքացիական իրավունքների այլ օբյեկտներ, որոնք ուղղակի կամ անուղղակի առաջացել կամ ստացվել են սույն օրենսգրքի հոդվածները տվարկում է, այս հոդվածներով նախատեսված հանցագործությունների կատարման արդյունքը։ Քրեական օրենսգրքի 197 հոդվածը ուղղակիորեն սահմանում է գույքի ստացման եղանակը հանցավոր ճանապարհով։ Ընդ որում, հոդվածի 5-րդ մասը սպառիչ թվարկում է այն հանցագործությունները, որոնց կատարման արդյունքում ստացված գույքը կամ գույքային իրավունքը կարող է հանդիսանալ բոլորի ներկայացման հանցակազմի առարկա։ Հետևաբար, առարկը կարող է որակվել քրեական օրենսգրքի 197 հոդվածով միայն դրա 5-րդ մասով թվարկված հանցագործություններից որևէ մեկի արդարության հետքում։ Նախորդով հանցագործության բացակայությունը բացառում է հանցավոր ճանապարհով ստացված եկամուտների օրինականացման հանցագործի գոյությունը։ Ուստի, մեղադրական դատավճիռ կայացնելիս դատան նախ պետք է հաստատված համարի նախորդով հանցագործության հետքը, ինչպես նաև փողերի նվազման առարկան վիսացող գույքի նախորդով հանցագործության արդյունքում ձեռք բերված լինելու հանգամանքը։ Հանցավոր ճանապարհով ստացված եկամուտների օրինականացման համար
անձին քրեական պատասխանատվության հարցը նախատեսված պետք է ապացուցվի, որ գրքը ստացվել է անձնավոր ճանապարհով եւ որ անձը գիտակցել ու նախատեսել է դրա անձնավոր ճանապարհով ձեռք բերված լինել։ Անձնավոր ճանապարհը ստացված է հասկանալի օրինականացումը, օբյեկտիվ կողմի որ եղանակով է կատարված լինի։ Քրեական օրենսդրույքի 150-160 որակելու հիմքում ընկած է այն նախապայմանը, որ գրքի հետ կապված գործողությունները կատարվում են դիտակցելով դրանց հասարակական ճանապարհով ձեռք բերված միջոցառումները եւ հետապնդելով հատուկ նպատակ՝ նախացնել կամ փոխարկել գրքի հասարակական ճանապարհը կամ օրենսդրական հարցը լուսավորելու իրավական հետևանքները։ Այս հասարակությունը սուբյեկտիվ կողմից դիտարկվում է ուղղակի դիտարկումը։ Այսինքն հասարակը գիտակցում է հասարակական ճանապարհով ստացված իգամը ու կողմից օրինականացնելու փաստը եւ ցանկանում։ Այս հասարակական սուբյեկտի կողմի պատրաստի հարցանշի ներնում պարունակում է հատուկ նպատակ՝ հասարակական ճանապարհով ստացված միջոցների իրական աղբյուրը թողարկել, հարցնել իրական միջոցները օրինական շրջանառության մեջ ներգրավել։ Սունգոս ապացուցված չէ, որ իրական ապացույց հանդիսացող սիրո քաղաքականները ստացվել են քրեական օրենսդրույքի 150-ի 5-7 մասով սահմանված հասարակություններից որևէ մեկի կատարման արդյունքից։ Ավելին, ապացուցված չէ, թե այդ քաղաքականները ընդհանրապես հասարակական ճանապարհով են զարգացել, թե ոչ։ Այդպես ասած, գործով ապացուցված չէ, որ իրական ապացույց հանդիսացող 7-րդ քաղաքականները հանդիսանում են թողերի լվացման հասարակազմի առարկա։ Նախաքննության մարմինը որպես ապացույց ներկայացրել է Ինտերպոլի մի շարք գրություններ, որոնք դատարկության ժամանակ հետազոտվեց։ Ինչ վերաբերում է ոստիկանության Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյից ստացված փետրվարի 2-ի, մարտի 17-ի, ապրիլի 3-ի գրություններին, ապա դրանց բովանդակությունը կանում է նրանում, որ թղթադրամների վրա արքաները օգտագործվել են իտալական ինչ-որ ընկերության համակարգերի կողմից, որ որպես նմուշ ներկայացված թղթադրամը ներկիս քիմիական միջամտությամբ մաքրելու փորձ է կատարվել, որ կանի ներկայացրել է շվեյցարական ASCII ընկերության կողմից, որ խմբականակի ներկերը որ ընկերության կողմից են մատակարարել եւ այլն։ Նշված տեղեկությունները հանցակազմը հավաստելու առումով որևէ տեղ չեն պահում։ Վերադրանքի կողմը որպես ապացույց ներկայացրել է նաև ոստիկանության Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի ստացված 2018 թվականի հունվարի 21-ի գրությունը։ Մեղադրական եզրակացության մեջ այս գրության, որպես մեկը հիմնավորող ապացույցի նշանակությունը կարևորել է դրության մեջ առկա այն տեղեկատվության, որ ըստ Իտալիայի իրավասու մարմինների հայտնեցի, ներկայացված թղթադրամը գողացվել է պաշտպանիչ ներկայումներ պարունակող բանկոմատից։ Թղթադրամը 3 տարբեր ուղղություններից ներկող կարմի գույնը եւ դրա վրա առկա ներքին խանակը վկայում է այն մասին, որ դա բնորոշ է բանկոմատներում ապահովության նպատակով տեղադրված ներկերի։ Հատուկ ներկողված թղթադրամների առկայությունը ցույց է տալիս, որ դրանք գողացվել են այս նման ժամանակ։ Դատարանի ուշադրությունը հրավիրում է մեր ժամանակները։ Մեղադրական եզրակացության մեջ նշված դրության առկա որոշակի պատվաստներ ներառված չեն։ Մասնավորապես նշված դրության մեջ բացի Աթենի կոմիսի հիշատակվածից առկա են նաև այլ մասնավորապես, մեկ էլ հաստատում է ամբողջությամ հետազոտվել ծառայությանը։ Մեջբերում է Եվրոպոլից ստացված տեղեկատվության համաձայն, Հայաստանի Հանրապետությունում հայտնաբերված գունավորված եվրոթղթադրամները մուտքագրվել են Եվրոպոլի համապատասխան ծրագրերի պահոց և ստուգումների արդյունքում որևէ համընկնում չի գրանցվել։ Ձեր նախորդ գրության մեջ ներկայացված հարցադրումներին Մալիկ Ալիբեկովիչից ստացվել են հետևյալ պատասխանները։ Այն փաստը, որ թղթադրամների իրավական բանկոմատների մանկանության նպատակով իրավական ներկայություն հաստատում է, որ բանկոմատները հարցադրումների կողմից հարցակման են ենթարկվել։ Նաև հնարավոր է, որ թղթադրամները ներկոտվեն բանկոմատների տեղափոխման ընթացքում առաջ եկած տեխնիկական կամ մարդկային գործոնի կողմից
որևէ խնդրի առաջանալու դեպքում։ Այս դեպքում դատարանները կարող են փոխանակվել ազգային կենտրոնական բանկերում միայն 30 մարմինների կողմից որոշակի տոկոսային պահանջով։ Երբեմն օտելները համակոպ չեն տեղադրվում բանկոմատների մեջ, ուստի հնարավոր է, որ դրանք սխալ գործարքեն։ Նման դեպքում ընկերություններին հնարավորություն է տրվում փոխանակել պատահաբար վնասված տվյալները։ Այսինքն, հարգելի դատարան, ապացույց համարվող այս դրության փաստն է, որ Հայաստանի Հանրապետությունում հայտնաբերված գունավորված ԵրոԹԿԱԴՐԱՆները մուտքագրվել են Եվրոպոլի անպատասխան տվյալների պահոց և ստուգումների արդյունքում որը համընդունում չի գրանցվել։ ԹԿԱԴՐԱՆների ներգործված լինելու վերաբերյալ այս գրության մեջ արտահայտվել է 3 կարծիք։ Առաջին, նշված ԹԿԱԴՐԱՆները բանկոմատներից հափշտակվել են։ Երկրորդ, դրանք ներգործվել են բանկոմատների տեղափոխման ընթացքում առաջ եկած տեխնիկական կամ մարդկային գործոնի կողմից որևէ խնդրի առաջանալու պատճառով, և երրորդ, երբեմն այդ սարքերը խնամքով չեն տեղադրվում բանկոմատների մեջ, ուստի հնարավոր է, որ դրանք սխալ գործարքվեն։ Ընդ որում, վերջին 2 դեպքերում հնարավորություն է տրվում փոխանակել բանկերում այդ վնասված ԹԿԱԴՐԱՆները։ Մեղադրական եզրակացության մեջ այս դրությունը, որպես մեկը հիմնավորող ապացույց, ինք է ընդունվել միայն դրության մեջ արտաք տարածքներից առաջինը և խախտելով անհանգության կանխավարտվածի սկզբունքը բացարձակելով անտեսվել են մյուս 2 տարբերակը։ Նշված գրությունը ստանալուց հետո նախագահության մարմնի կողմից 2017 թվականի փետրվարի 4-ին գլխավոր դատախազության միջոցով Ինտերպոլի գլխավոր քարտուղարությանը հարցում է արվել և իդիպես մի շատ հարցերի առաջադրվել են հետևյալ հարցերը, պատասխանատուն նույնպես հետաձգվել։ Մեջբերում են հարցերը։ Եթե ԹԿԱԴՐԱՆները ներկոտրեին ցանկացած պատահական այլ հանգամանքներում, այդպես բանկոմատների տեղափոխման ընթացքում առաջ եկած տեխնիկական կամ մարդկային գործոնի կողմից որևէ խնդրի առաջանալու փոխանցով, այդ ԹԿԱԴՐԱՆները ինչպես պետք է խնդրեին և արդյոք կարող էին հայտնվել պատահական անձանց մոտ մարտելու և շրջանառության մեջ դնելու նպատակով։ Դեր նշված 152-227 ԹԿԱԴՐԱՆները ըստ համարների ստուգել հափշտակված գումարների տվյալների պահոցներով, հափշտակման կոնկրետ ժամանակը, հանգամանքները և մյուս տվյալները պարզելու նպատակով։ Եթե հնարավոր կլինի պարզել, թե վերնշված ԹԿԱԴՐԱՆները և որտեղից են հափշտակվել, ապա անհրաժեշտ է հայտնել, թե արդյոք այդ դեպքով քրեական գործ հարուցվել է թե ոչ, եթե այո, ինչ հոդվածի հատկանիշներով և նախագահությամբ ինչ է պարզվել։ Նշված հարցումը կարևորվում է նրանով, որ նշված հարցադրումներից ակնհայտորեն են երևում է, որ նախագահության մարմինը իր տրամադրության տակ չի ունեցել որևէ կոնկրետ ապացույց, թե հայտնաբերված ԹԿԱԴՐԱՆները հափշտակվել են, թե ոչ։ Եվ ինչ հանգամանքներում են դրանք հափշտակվել, ինչպես են հափշտակվել, ինչպես են դրանք հայտնվել այլ անձանց մոտ։ Ընդ որում ասեմ, նշված հարցման պատասխանը քրեական գործում արդյոք չէ, չկա պատասխան։ Այսինքն, այլ կերպ ասած, հստակ կարելի է հետևություն անել, որ քրեական գործով ապացուցված չէ, թե հայտնաբերված ԹԿԱԴՐԱՆները, որոնք համարվել են իրականապացույց, քրեական օրենսգրքի 190 հոդվածի իմաստով հանցավոր ճանապարհով ձեռք բերված բույն հանդիսանում են, թե ոչ։ Ուստի, մեղադրանքներում տեղ գտած այն ձևակերպումը, որ ներկոտված ԵրոԹԿԱԴՐԱՆները ակնհայտ հանցավոր ճանապարհով են ստացված, Սամեր Բաբայանի մտերիմ Իգան Հովհաննիսյանի քրեության դերերը չպարզված ծանոթները հնարավորություն են ունեցել տրամադրելու ակնհայտ հանցավոր ճանապարհով ստացված հափշտակված ինքնասիրության կամ բանկոմատային անվտանգության նպատակով օգտագործվող հատուկ նյութով ներգործված ԵՒՐՈ ԹԿԱԴՐԱՆների խմբականակ անհիմն է և չի հաստատվել գործով ձեռք բերված որևէ տվյալներ։ Այս հանգամանքը հիմնավորող ապացույցների բացակայության պայմաններում քրեական օրենսգրքի 190 հոդվածով նախատեսված հանցակազմը արդեն իսկ առկա չէ։ Չունենք հանցագործության առարկա, չունենք հանցակազմ։ Սա միանշանակ։
Բայց այն ամնանի նախագահի սահմանը նորադար դարաշրջվել է։ Սուրույթ վերաս։ Քրեական օրենսգրքի 120 հոդվածով նախատեսված հանցագազմի արդարությունը հավաստելու համար աստվածս հետ մեկը անհրաժեշտ է նաև լինավորել, որ հանցը հստակ իմացել է, որ բույտը ստացվել է հանցավոր ոստնեության արդյունքում։ Համաձայն քրեական դատավարության օրենսգրքի 107 հոդվածին միայն ամբացույցների հիման վրա են հաստատվում դեպքը և անձնամատները, կասկածյալի և մեղադրյալի առնչությունը դեպքին, հանցագործության քրեական օրենքով նախատեսված հատկանիշները, անձի մեղադրությունը քրեական օրենքով չթույլատրված արագ կատարելու մեջ։ Տվյալ դեպքում գործող պետք է կասկածից դուրս ապացուցողական չափանիշների վրա հիմնված փաստական տվյալներով հիմնավորել, որ Սամվել Բաբայանը հստակ իրազեկի եղել, որ իրեն ուղարկված գումարը ձեռք է բերվել հանցավոր գործունեության արդյունքը։ Մեղադրանքում տեղ գտած այդ ձևակերպումը, որ Սամվել Բաբայանը իմացել է, որ Ռուսաստանում բնակվող իր մտերիմ Տիգրան Ղուլամիսյանի քննության դեռևս չպարզված ծանոթները հնարավորություն ունեն տրամադրելու ակնհայտ հանցավոր